է այդ փուլը ձգձգելու համար։ Եվ այս ամենը ասում եմ ոչ միայն օրվա խորհուրդը ընդգծելու համար, բայց ուզում եմ ասել, որ այդ նույն մարդիկ, բացարձակապես նույն մարդիկ այսօր էլ փորձ են անում բանակը հանել ժողովրդի եւ ժողովրդի կողմից ընտրված օրինական իշխանության եւ կառավարության դեմ։ Եվ զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարությունը այլ կերպ պարզապես չեմ կարող գնահատել։ Ուզում եմ ասել առանց սեթևեթանքների գլխավոր շտաբի հայտարարությունը այդ թվում 2008 թվականի իշխող շրջանակների կողմից զինվորականների վրա ազդեցություն գործադրելու արդյունք է։ Սա ուզում եմ ասել առանց սեթևեթանքների։ Սա ոչ թե կռահում է, այլ կոնկրետ հիմնավորված հանգամանք, այլոց շարքում, այդ թվում Սերժ Սարգսյանն է զինված ուժերի որոշ գեներալների շրջանում է իր ազդեցությունը օգտագործելով նրանց փորձել դրդել դուրս գալ պետության ու ժողովրդի դեմ։ Բայց ես հիմա ուզում եմ ասել, որ զինված ուժերի գլխավոր շտաբի այդ հայտարարությունը բացարձակապես ապօրինի է, որովհետև Հայաստանի Սահմանադրությունը հստակ արձանագրում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերը քաղաքական հարցերում պահպանում են չեզոքություն։ Զինված ուժերի գլխավոր շտաբը որդեգրել է ընդդիմադիր քաղաքական դիրքորոշում եւ սրանով արդեն խախտել բոլոր կանոնները, խախտել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել մի շատ կարևոր հանգամանքի մասին։ 2018 թվականի հեղափոխության ժամանակ, երբ որ զինված ուժերի զինծառայողներ որոշակի քաղաքական ակտիվություն սկսեցին ցուցաբերել, մեր կուսակցությունը, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 2018 թվականի ապրիլի 23-ին հանդես եկավ հետևյալ հայտարարությամբ. զինվորական ծառայության մեջ գտնվող բոլոր զինծառայողները պարտավոր են անմիջապես վերադառնալ իրենց նշանակման վայրերը, եթե այդպիսիք կան։ Ոչ մի զինվորական շարքային անձնակազմից, ենթասպայական կամ սպայական անձնակազմից չպետք է մասնակցի խաղաղ անհնազանդության ակցիաներին։ Ձեր աջակցությունը մեզ անհրաժեշտ է ձեր նշանակության, ծառայության վայրերում, ձեր ծառայությունն իրականացնելիս։ Միևնույն ժամանակ հիշեցնում ենք, որ բանակը եւ զինվորականությունը պետք է ապաքաղաքական լինեն եւ չխառնվեն երկրի ներքին կյանքին։ Այս հայտարարությունը մենք արել ենք 2018 թվականի ապրիլի 23-ին բոլոր քաղաքական ակտիվություն ցուցաբերած զինվորականներին կոչ անելով ետ վերադառնալ իրենց ծառայության։ Իսկ այսօր ձեզ հայտնի քաղաքական ուժերը փորձում են զինված ուժերին դրդել, տանկերը հանել սեփական ժողովրդի դեմ,
բայց դա տեղի չի ունենա եւ ընդհակառակը գլխավոր շտաբի հայտարարությունը անխուսափելի է դարձնում Օնիկ Գասպարյանի հեռացումը գլխավոր շտաբի պետի պաշտոնից Եվ սա անխուսափելի է, որովհետև այն գլխավոր շտաբի պետը, որը անում է քաղաքական հայտարարություն, ընդ որում այդ հայտարարությունը անում է Սերժ Սարգսյանի եւ նախորդ իշխանությունների հանրապետականների դրդմամբ, ովքեր ուզում են 2008 թվականի նման ժողովրդական կամքը խեղդել տանկերի թրթուրների տակ Հայաստանի Հանրապետությունը նման գլխավոր շտաբի պետ չի կարող ունենալ, ուղղակի չի կարող ունենալ։ Բայց մյուս կողմից ես էլի եմ ուզում ասել այս հանգամանքը ամենևին զինված ուժերում վենդետաների հիմք պետք է չտա։ Փառք Աստծո, այս պահի դրությամբ զինված ուժերը եւ Օնիկ Գասպարյանը կարմիր գծեր չեն հատել։ Եվ ես ուզում եմ համոզմունք հայտնել, որ չեն էլ հատի, բայց անխուսափելիորեն կրկնում եմ Օնիկ Գասպարյանը պետք է հեռանա գլխավոր շտաբի պետի պաշտոնից, բայց ուզում եմ ասել նաև, որ զինված ուժերում այո վենդետաներ չեն լինելու, որովհետև կապ չունի ով է ստորագրել այդ թուղթը, ով չի ստորագրել։ Որոշում այդ թուղթը սեղանին դնելու եւ այն ստորագրությունների պրոցեսը սկսելու կայացրել է Օնիկ Գասպարյանը Սերժ Սարգսյանի դրդմամբ, ես չեմ ուզում ասել հրամանով, որովհետև ես ուզում եմ ուղիղ ասել, այդտեղ ուղիղ պետք է ասեմ, որ երբ որ իմ կողմից նշանակված գլխավոր շտաբի պետը կատարում է մերժվածի հրամաններ, այդ ամենամեծ դավաճանությունն է, այդ է դավաճանությունը։ Բայց էլի եմ ասում, ժողովուրդ ջան, և թուղթը, եկեք ճիշտ հասկանանք, որը դրվել է սեղանին գեներալների ստորագրության համար, այդ թուղթը դրել է և այդ առնվազն առաջարկը այլ գեներալների արել է Օնիկ Գասպարյանը։ Ստորագրելուց հետո այդ թուղթը հրապարակելու որոշումը նույնպես կայացրել է Օնիկ Գասպարյանը։ Եվ ես էլի ասում եմ, Օնիկ Գասպարյանը պետք է հեռանա, մյուսները պետք է վերադառնան իրեն ծառայության։ Ուզում եմ ասել, որ որոշ շրջանակներ բանակի զինվորներին ներշնչել են, թե բանակին դարձնում են քավության նոխազ։ Ներշնչել են, թե կառավարությունը եւ իշխանությունը
ուզում է մեր զինվորականներին դատել, մեր զինվորականներին կալանավորել, մեր զինվորականներին դարձնել քավության նոխազ։ Եվ սա արվում է, ուղիղ ասեմ, դուք պատկերացնում եք 40, 50, 100, 500 մարդու համոզել են, որ իրենց դատելու են, իշխանությունը աչու թարսում բռնի դատելու է։ Նրանք սա արել են, էլի ուղիղ պետք է ասեմ, ընդամենը մի քանի մեղավորների, որոնք ըստ ամենայնի հələ դեռ պիտի պարզվի, մի քանի մեղավորների բանակի բազմաթիվ հերոս, խիզախ, ոչինչ չխնայած սպաների թիկունքում թաքցնելու համար մի քանի, ես չեմ ուզում, խնդրում եմ իմ ես հայտարարությունները հանկարծ դե յուրե չընդունել, բայց ես քաղաքական գնահատական պետք է տամ, այո, այս ամենը, այս նարատիվը օգտագործված է, ընդամենը մի քանի վախկոտների թաքցնելու համար հերոսների թիկունքում մենք գիտենք ովքեր են հերոսները եւ մենք գիտենք ովքեր են վախկոտները եւ ձեզ չի հաջողվի մեր հերոսներին, ժողովրդի հերոսներին, ժողովրդի դեմ հանել եւ Օնիկ ջան դու մեծ սխալ ես թույլ տվել դու քո ղեկավարի հրահանգները եւ հրամանները չես կատարել, դու կատարել ես ժողովրդի կողմից մերժված, երկիրը թալանած, բոլոր հնարավոր տեղերում փայ մտած, մեծ մերժվածի հրամանները, դա սպայի պատվի մեծագույն խաթարում է, դա սպայի պատվի մեծագույն նվաստացում է, Հիմա այս թեմայով հետագա անելիքների մասին այսօր տեղի է ունեցել անվտանգության խորհրդի նիստ, որի արդյունքներով ընդունվել է հետևյալ հայտարարությունը Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհուրդը լինելով պաշտպանության ոլորտի քաղաքականության հիմնական ուղղություններ սահմանող մարմին, խստորեն դատապարտում է զինված ուժերը քաղաքական գործընթացների մեջ ներքաշելու բոլոր փորձերը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը հստակ սահմանում է զինված ուժերի քաղաքական գործընթացներին ներգրավելու անթույլատրելիությունը քաղաքացիական վերահսկողության ներքո գտնվելու հանգամանքը։ Օրենքի համաձայն զինված ուժերի գլխավոր շտաբի պետի, որպես բարձրագույն զինվորական ծառայության պաշտոն զբաղեցնող անձի, նշանակման եւ ազատման առաջարկության հիմքում ընկած է կառավարության ղեկավարի հայեցողությունը։ Ընդունելով, որ սահմանադրության համաձայն Հանրապետության նախագահը, որպես սահմանադրության պահպանմանը հետևող կարևորագույն ինստիտուտ, ունի զինված ուժերի բնակավարում, զինված ուժերի եւ այլ զորքերի բարձրագույն հրամանատարական կազմը նշանակելու եւ ազատելու հայեցողական այլընտրանքային լիազորություն, անվտանգության խորհուրդը Հայաստանի Հանրապետության նախագահին առաջարկում է բավարարել Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավոր շտաբի պետին պաշտոնից ազատելու առաջարկությունը եւ ստորագրել համապատասխան հրամանագիրը։ Ժողովուրդ ջան, գիտեք որ
Հանրապետության նախագահը իմ միջնորդագիրը առարկություններով վերադարձրել է եւ մենք առարկություններին պատասխանել ենք եւ միջնորդությունը ետ ենք ուղարկել նախագահի աշխատակազմ եւ հիմա հանրապետության նախագահը պետք է կայացնի որոշում եւ ես հույս եմ հայտնում որ Արմեն Սարգսյանը լինելով բազմափորձ պետական գործիչ կկայացնի այն որոշումը որը բխում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի պետության կայունության շահերից ես ասեմ որ Հանրապետության նախագահը վատառողջ է ես այսօր այցելել եմ նրան եւ ուզում եմ իմ անունից եւ մեր բոլորիս անունից առողջություն մաղթել եւ շուտապույտ ապաքինում Ժողովուրդ ջան